Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Շնորհակալություն ստեղծված առիթի համար արտահայտվելու, այո, ես երկար տարիներ Սփյուռքում եմ բնակվում, Գերմանիայում, և սկսեմ նրանից, որ ասենք միշտ իհարկե հաճախակ եմ հայրենիք եկել տարեկան մի քանի անգամ, բայց միշտ ինձ կարոտն ա բերել, ճիշտ է, որ ասեմ, ինչն ա ինձ հայրենիք բերել, իսկ վերջին տարիներին արդեն ոչ թե կարոտը, ոչ միայն կարոտը, այլև տագնապը և անհանգստությունը, և այն կանխազգացումը, որը որ վաղուց արդեն ունեի, այսօր փաստորեն իրականացվում է, և ես չեմ զարմանա, որ ոչ միայն այդ Վեդիում հայտնված թուրքերին սենց ասենք փառքով պատվեն ու վերադարձնեն իրենց հայրենիք, նույնիսկ կարող ձեզ կրթուկի մյուս կողմը պատասխանատվության ենթարկվի, սա էլ չեմ բացառի, որովհետև ինձ համար վաղուց պարզ է, որ մենք ոչ թե ունենք ինչ-որ քաղաքական համակարգ, իշխանություն, ընդդիմություն և այլն, այլ ուղղակի մեր երկիրը վաղուց արդեն բռնազավթված է թշնամու կողմից։ Հիմա խնդիրը նրան է, արդյոք մեր հասարակությունը կգիտակցի, թե ուր է հայտնվել, և կընդվզի դրա դեմ, թե խոնար գառի նման, ասենք, կհետևի թուրքական, ասենց ասեմ, պանթուրքիստական ծրագրերի իրականացմանը, որը որ տանում է ուղիղ ցեղասպանության։ Ես նույնիսկ շատերի հետ հիշում եմ, երբ աջարյա բառն են նշում, աջարացում պրոցեսը, որը որ ես բացառում եմ, ենթադրելով, հիմնվելով այն հանգամանքի վրա, որ ասենք թուրքական իշխանությունները ոչ մի ժամանակ աջարացիների կամ վրացիների հետ, ասենք աջարական հարց կամ վրացական հարց հասկացություն չի արտահայտվել, չի դրսևորվել, բայց հայկական հարց խնդիրը բոլորիս քաջ հայտնի է, թե քանի դարը արդեն կանգնած թուրքական իշխանությունների կոկորդին, և ինչ նշանակում, ասենք, նման, ասենք, խաղաղության, սենց ասեմ, գույնս գույն թղթի մեջ փաթեթավորված այս կործանարար քաղաքականությունը, որը որ տանում է մեր այսպես կոչված իշխանությունը։ Սա բացարձակապես, ասենք, եթե ոմանց թվում է, թե հա ոչինչ, ժամանակի ընթացքում, չգիտեմ, տնտեսական հարաբերություններ, կոմունիկացիաների, չգիտեմ, շահագործում և այլն, կապրենչավ ու բախտավոր, հիասթափես տեմ, որ այ երբեք այդպես չի լինի, միգուցե ասենք մի քանի ամիս կամ մի քանի տարի, բայց պանթուրքիզմի նպատակը և իրողությունը, ասենք, թե գործողությունները ինչ ուղղությամբ են տարվում, ամեն ինչ դա փաստում է, ես ասեմ ավելին, ինձ մի քանի տարի առաջ, նույնիսկ մինչև պատերազմը, աշխատակիցներիցս մեկը այնտեղ Գերմանիայում հարցրեց, ասեց, լսի, ասեց, ճիշտ է, որ Հայաստանը հանել եք վաճառքի, ուզում եք վաճառեք, և Թուրքիան էլ գնորդն է։ Ես իհարկե հասկանել եմ, թե ոնց կընդունեի, բայց հիմա եմ արդեն հիշում այդ մարդկանց խոսքերը, որոնք որ արդեն փաստորեն տեսել էին այդ նախագծված դեռևս այն ժամանակ քարտեզները, և թե ուր ա տանում ընդհանրապես այս արևմուտք կոչվածի ծրագրերը, այդ թվում նաև իրանց
հենց ասեմ հարազատ դաշնակից Թուրքիայի ծրագրերը։ Միայն Բեդիում քաղաքացիական պայմանագիրը 2690 ձայն է ստացել։ Արարատի բնակիչներ, հիշում եք ինչ արեցին Արմեն Գրիգորյանի հետ, երբ նա անվանական է մեղադրել, ոչ թե շիրակցիներին ամբողջությամբ, և մարդ ուղարկի Վրադանի դահլիճում մահացավ։ Այս մասով այս 2690 ձայն տված մեր հայրենակիցները մտածելու բան չունեն։ Գիտեք, ես շատ մեծ ցավ ապրեցի, նույն հենց Արմեն Գրիգորյանի կորուստը երջանկա հիշատակ, ես իհարկե հետևել եմ երկար ժամանակ իրա դրսևորումներին, ես չէի ասի, որ ինքը այդ խոսքերով մեղադրեց ինչ-որ մեկին, ինչ-որ ազգաբնակչության եւ այլն, նա ընդհանրակը ստապության կոչ էր, դա ճիչ էր ստապության բերելու, որպեսզի մարդիկ իրոք կողմնորոշեն։ Բայց ես ավելին ասեմ, ես ենք ացիկին չեմ եղել, որ դա, եթե նույնիսկ հասարակություն ասենք, չգիտեմ, մի ինչ-որ կախարդական հրաշքով վերափոխվի և հաջորդ ընտրություններին ասենք, ես դա բոլորին զարմանալի չեմ համարում, ասեմ ավելին, նույն մարդիկ, ովքեր, որ ես ազգակողության պատուհանի ոտքի առաջ կարեն որդում և այլը, հաջորդ օրը, եթե, չգիտեմ, ասենք, ում անը տամ, ում ասենք, լավ, ոչ մեկի անը չտամ, ով որ կհայտարարվի արդեն երկրի ղեկավար, կրկնակի ավել գարկամ արդեն, հենց այդ նույն նոր արդեն ղեկավարի, այդ հասարակությունը մենք միշտ ենք ունեցել, ու իդեպ ասեմ, որ ոչ միայն մենք, բոլոր երկրներում, բոլոր ազգերում, այդ կոնտինգենտը կա, նույն կարող է տոկոսային առումով մի քիչ տարբերություն, միտեղ շատ, միտեղ քիչ, բայց սա մենք չենք կարա փոխենք, և իմաստ էլ չունի սրա համար էներգիա կորցնել, ես հոդվածները իգրե հրատարակվել են, որտեղ որ կոչ եմ անում, ես մենք արդեն հասկացանք, ով ինչքանով անհանգստացած, դե էլ այլևս անհնար այն, ով զանգի ձայնը չի լսում, նրան էլ արթնացնելու իմաստ չունի, դրա վրա էներգիա ծախսել, այն ովքեր որ հասկացել են, նրանք պետք է միավորում են։ Եվ ես նաև դեմ եմ արտահայտությանը, բարակապակցությանը, որ վերջերս հաճախ հնչում է, ու ինչ-որտեղ միտեղ ռետորաբանական առումով, որ, չգիտեմ, կրիտիկական զանգված կամ են, ինչ է նշանակում կրիտիկական զանգված, ես առավել քան համոզված եմ, որ նույնիսկ 500,000, ասենք, ես սերեկել էի մասնակցում մեր զոհվածին ծառայողների, ծնողների բողոքի ակցիային, և նայելով, ասենք, քանակությանը, իհարկե, հիասթափեցուցիչ էր, բայց տեսականորին, եթե ընդունենք հենց այդ պահին, այդ նույն ժամին, նույն օրը, ասենք 300,000, 500,000 հասարակություն հավաքված լիներ, ինչ-որ մեկը կարող այնց համոզի, որ անմիջապես վարչապետը այդ կադրերը տեսնելով մի անգամից հրաժարական կտա կամ, չգիտեմ, կմիանա ինչ-որ շարժման կամ, բայց ես դա բացառում եմ, բոլորիս համար հասկանալի է, թե իր համար ինչ է նշանակում, ասենք իշխանը զրկում է, մենք չենք հասկանում, թե մեր համար ինչ է նշանակում իշխանություն չունենալը, որովհետև մենք այսօր իշխանությունը լա, ասենք, տված, չասեմ թուրքահապատակ, նույնիսկ հենց թուրքահապատակն են, ես չեմ եկ հասկացել, որ այս կալանավորվողների, բռնաճնշումների, ենթարկվողների, արտաքսվողների կամ Սփյուռքից վերադարձողների մուտքի արգելանքը և այլն, այս բոլորի ցուցակը հենց Բաքվում կամ Անկարայում է կազմվում և հաղորդվում իրանց համապատասխան ծառաներին, որոնք որ իրականացնում են։ Նրա համար ասում ես զարմանա, որ կզարմանամ, եթե Վեդիում այդ երեկվա, սենց ասեմ, ընդվզողների որևէ մեկին կամ մի քանիսին չպաճեն, ես շատ ուրախ կլնեմ իհարկե, բայց ինձ համար ճիշտ ասած զարմանալի կլինի։ Հիմա մենք ոչ թե ինչ-որ քաղաքական իրողությունների մեջ ենք, մենք խորը պատերազմի մեջ ենք, ժամանակակից պատերազմները
գիտենք թե ինչ ճանապարհներով են, ասենք տարբեր տեխնոլոգիաներով եւ տարբեր կոմպոնենտներով, որտեղ նաեւ ինֆորմացիոն պատերազմն է մտնում, որտեղ նաեւ տնտեսական պատերազմն է, ինչու՞ չէ նաեւ գետնի վրա ռեալ պատերազմը։ Եվ եթե որը մեկը կասի, որ ասենք 44-օրյա ռազմական գործողություններից հետո պատերազմը ավարտվեց, ես դրան չեմ կարող համեմատ լինել, որովհետև այս պատերազմը դեռ ընթանում է տարբեր հարթակներում, տարբեր ուժգնությամբ, եւ թե ինչ է սպասում, ես արդեն մի բառով ասեցի. Աստված չանի, եթե մենք այսօր ուշքի չգանք եւ մեր երկրի իշխանությունը չվերցնենք, հետ վերադարձնենք ժողովրդին, ես մի բառով ընդամենը ցեղասպանություն ասում։ Այդ թվում նաեւ Սփյուռքում, ես ինքս Սփյուռքայի որպես ասեմ, որ ովքեր որ տրամադրված են, չգիտեմ, արտ երկրում ինչ որ բարեկեցիկ են, ես անձամ ես ինքս սենց ասեմ, ես այդ երկրում կայացած քաղաքացի եմ, չնայած քաղաքացիությունս մինչ օրս սպասել եմ միայն հայկական, բայց թե պետական անվտանգության առումով եւ այլն, շատ ավելի պաշտպանված եմ, քան յուրաքանչյուր Հայաստանի բնակիչ քաղաքացի, որ արդեն այսօր վարդերամանով պետք է ասենք թուրքերի մուտքը ելքը անարվի, ազատ ուրեմ երաշխավորվի, դա նշանակում է, որ չնայած որ ի տարբերություն մեր Հայաստանի ազգաբնակչության, ես ավելի շատ եմ թուրքերի հետ հենց և նաև ադրբեջանցիների հետ շփվել երկար տարիներ։ Ես հիմա չեմ պատմի, թե մեր հարաբերությունների մեջ ինչ փոփոխություններ ա եղել, հիմա իմ հանդեպ ոնց են վերաբերվում եւ այլն, բայց ես նույնիսկ գերմանական, ասենք, սենց ասեմ, հզոր կայացած իշխանության անվտանգության ծառայությանը երբեք չեմ վստահել, որ կարող ենք ասենք իմ կամ իմ ընտանիքի անդամների անվտանգությունը սենց 24 անգամ 7 իրանք դրան պատասխան տան։ Աստված չանի, բայց նորից եմ կրկնում, եթե Հայաստանում իշխանությունը չվերադարձվի ազգանվեր, հայանվեր, ուրեմն կառավարության, հաջորդը իհարկե մենք արդեն լսում ենք նույնիսկ ակնարկները, թե Էրդողանի, թե նրա թիմի, որ հաջորդ թիրախը իհարկե լինելու են հայերը Սփյուռքում, եթե ոչ արդեն հիմա թիրախ են հանդիսանում, այնպես որ սեպտեմբերի 2-ին Արցախի անկախության օրը եւ հանրահավաք է սպասվում, դուք եմ այդ դրա համար եք վերադարձել հայերին։ Անշուշտ Սփյուռք, Հայաստան, Արցախ եռամիացնությունը մշտապես եղել է հայրենիքի ուժը մեր։ Հիմա ամեն ինչ փորձում են այդ կապերը կտրել, Արցախը մեկուսացնել մեզանից, Սփյուռքի հետ հարաբերությունները խզել բացարձակապես, ինչ ունեք անել այսօր դուք, ես վաղը անշուշտ կմասնակցեմ, չասեմ թե ինչ նկատառումներ, ինչ հույսեր ունեմ, իհարկե ես միայն ասենք իմ խղճառաշ պատասխան տալու համար պարտավոր եմ մասնակցել, ինչ հույսեր ունեմ կամ ինչ կանխատեսումներ, իհարկե այսօր դրա մասին խոսելը ավելորդ է, բայց գոնե որ ինքս ինձ երբևիցե չմեղադրեմ անգործության անտարբերության մեջ, ես դա պետք է անեմ, եւ ասեմ, որ վերջին մի քանի տարին, ոչ թե վերջին ամիսները, մի քանի տարին, նույնիսկ մինչև պատերազմը, բավականին մեր կյանքը փոխվել է, արդեն չնայած նորից եմ ասում, սոցիալապես, տնտեսապես ոչ մի խնդիր չունեմ ես անձամբ, բայց ես չեմ համարի, որ ես երջանիկ եմ, որովհետեւ Աստված չանի, եթե ես այստեղ չունենամ հայրենիք, ես
ոչ մի երկրում, ոչ մեկի, ոչ մի բանի ընդհանրապես պետք չեմ, նույնիսկ ինքս ինձ արդեն պետք չեմ, ինչքան էլ կուշտ լինեմ, ինչքան էլ չաղ լինեմ, դա արդեն բան չի փոխում։ Դրա համար ես շատ անհանգստացած եմ և չէ ասի զարմացած եմ մեր հասարակության անտարբերության վրա, բայց ես շեշտը դնում եմ նորից այն հայրենանվեր կոնտինգենտի վրա, որը որ հաստատ ունենք, փառք Աստծո, հայոց արգանդը չի չորացել, բայց այս կոնտինգենտը պետք է արդեն ոչ թե չգիտեմ ավելի շատ կողմնակիցներ հավաքվելով սվաղի կամ ես, այլ ավելի լուրջ, ավելի ծանրակշիր գործեր, հենց թեկուզ փոքրաթիվ քանակով, որովհետև նորից եմ ասում, ասենք այսօր իմաց չունի, ես հոդվածներից մեկում սենց է ձևակերպել էի, որ բաց թող նրա ձեռքով մինչ օրս այդ զանգակատան զանգի ձայնը չի լսել, նրա ձեռքը բաց թող, շտապի զանգակատուն, բռնի նրա ձեռքը, ու արդեն լսել ու եկել, հա, այսինքն միավորվեք բոլոր նրանք, ովքեր որ իրոք պատկերացնում են, թե ես ինչա սպասվում ես, և ինչպես կարելի է, ասենք ինչ հնարավոր, ես հետևում եմ բոլոր գործողություն, հետևում եմ նաև, ինձ ասեմ, շատ բարձր եմ գնահատում, վերջերս արդեն ի հայտ եկած երևի թե արդեն ստիպված բնական ճանապարհով, պարոն Էդգար Ղազարյանի նախաձեռնությունը, հա, և ինչու՞ չէ, ասենք, չէի ասի, որ հիմա ես հույսերս կապում եմ այս ուղղության հետ, կամ մյուսին արդեն մյուսի հետ հույս չեմ կապում, բայց այսօր խնդիրը այո, ինչպես որ պարոն Ղազարյանը շեշտում, բոլորը պետք է դնեն իրանց կուսակցական դրոշները, այդ թվում անձնական և այլն շահերի խնդիրները, և առաջին հերթին փրկել է պետք հայրենիքը, որպեսզի հետագայում աթոռագրվի համար այդ աթոռի տակ հող գոնե մնացած լինի։ Ես ինքս ոչ իշխանության խնդիր ունեմ, իշխանության ձգտելու կամ ինչ-որ նպատակի վայլը, բայց ես նորից եմ ասում իմ նման շարշատերը, ուղղակի չի կարելի ասել, որ կայացել են, ուրեմն երջանիկ են, դա բոլորին այդպես չի լինի, չի գիտեմ։ Ես ասեմ ավելին, ես ուրեմն աշխատանքի բնույթով ինքս ինժեներ եմ, ավարտել եմ Կարլ Մարքսի անվան Պոլիտեխնիկ ինստիտուտը, ասենց ասեմ, հա, ինչ որ ավարտել եմ, աշխատում եմ մասնագիտությամբ և իրականացնում եմ որակի հսկում նորագույն տեխնոլոգիաներով, և ինձ ինչը սարսափեցրեց, որից մի օր, երբ որ պետք է արտադրանքի որակը ստուգեմ և իհարկե արձանագրվում է ամեն ինչ, նույնիսկ չգիտեմ, տվյալ պահին սենյակի, ջերմաստիճան և այլն, այդ թվում պայմանագրի վերևում հենց գրված է պատվիրատուի ֆիրմայի, ասենք անունը, ես այդ ֆիրմայի անունը որ կարդացի, լսել էի իհարկե այդ ֆիրմայի մասին, որը որ British Petroleum-ի հետ, ասենք, թաթախված այդ նավթերի, գազային հողակների, կարդացի փաստորեն իմ գործարանում արտադրվում է, որտեղ որ ես արտադրվում է այդ հողակներում, ես պետք է դրա հեսնեսքով հիմա ասմա դեյեք վարդապետ ու մի խենթացի, հա, փաստորեն հիմա ես միգուցե կոպիտ ինչ ասում, հիմա ես պետի արտադրեմ այն խողովակը, որը որ պետի հորս գերեզմանը, սենց ասեմ, տակով անելով անցնի, հա, ու ես կարամ հարուստ լինեմ ու ինձ երջանիկ համարեմ, հա։ Ձեր կոչը, գիտեմ, արդեն կոչերը չեն մնացել, բայց… Ես կոչը, ես հույս ունեմ, դեռևս հույս ունեմ, որ վաղը կմեկնարկի իրոք հայրենիք հենց բարից բունի մաստով փրկության շարժում, անունը կդնեք ձևակերպում ՀՊՇ, չգիտեմ ինչ, դա բոլորովին էական չի, որովհետև սա փրկություն է, այսինքն իշխանությունը հետ վերցնել թուրքական կառավարությունից, սա է մեր խնդիրը Հայաստանում ցանկացած ձևով, և ես ցանկացածի կողքը պատրաստ եմ կանգնել, ցանկացածի կողքը, նույնիսկ վերջերս
բանավիճեցինք մի քանի ընկերների, ասենց ասեմ, մի քիչ քրեական կյանքով ապրող նույնիսկ մեր հայրենակիցները այնտեղ Եվրոպայում, վերջերս առաջ եկած ևս մի նախաձեռնություն, ոնց է խաչակրած արշավանք, հա ինչ ասեմ, խաչակիրների, ու պարզ ասեմ Դոն Պիպոյի, հա, որ ասենք իմ ոճը չի, պարզ ասենք իմ կյանքը չի, բայց ես նրանց էլ ողջ ունեցի, ասենք եթե նա իր խոսքով, չգիտեմ, գործով կամ ինչ-որ ճնշումով, ինչ-որ ձևով կարող է նպաստել, ասենք, իշխանափոխությանը, որ ես, ինչ ասեմ, հայոց պատմության բոլոր ժամանակների ամենամեծ թշնամուց, ամենավտանգավոր թշնամուց երկերը ճիրաններից ազատելու գործին, ես պատրաստ եմ նրա կողքն էլ կանգնել, միգուցե նա իմ կողքը կկանգնի, սրան չի հատել, բայց… Դե երրորդ կրնեն, հինգերորդ էական չի իրատեսական են, թե չէ, ինձ համար կարևորը, որպեսզի նպաստեն ընդհանուր նպատակին, եթե կնպաստեն, այո, թող բոլորը կանգնեն իրար կող, այ երբ որ հող կունենանք աթոռ դնելու համար, նրանց հետո կմտածենք, թե ով ավելի արժանի այդ աթոռին, ասենք, նստելու համար, բազմելու համար։ Եվ դրանից ելնելով, իհարկե, ես բոլորին կոչ եմ անում, իմ անձնական հենց օրինակով, ես ճիշտ ասած, քանի որ աշխատում եմ, միշտ չի, որ ամեն ժամի, ամեն օր կարող եմ, ասենք, աշխատանքը թողնել և վերադառնալ հայրենիք, այսինքն մի տարի առաջ կամ մի քանի ամիս առաջ գոնը պետք է ծրագրվի արձակուրդը և այլում, ու հենց դրանից ելնելով, ես ենթադրելով, որ թեժ է լինելու, ինչպես խոստացվել էր, արձակուրդս հենց այդ ժամանակին եմ հարմարացնել, ոչ թե վայելելու կամ ինչպես արդեն նշեցի կարոտը միայն առնելու, այլ գոնե անհանգստությունս, այո, այս տագնապը ինչ-որ ձևով փարատելու, և հույս ունեմ, որ այո, ասենք, նման տրամաբանությամբ շատ-շատ էր կլինեն, և ինչպես ես նաև ներկայի գարնան ապրիլ-մայիսյան բողոքի ցույցերին, նմանապես նաև ինձ նման, ասենք, շատ սփյուռքահայեր, երևի թե վաղը նորից ներկա կլինեն այս միջոցառմանը, հույս ունենանք, որ արդեն գործնական քայլեր կամ կարվեն, կամ գոնե սկիզբը կհայտարարվի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։